Շնորհավորում ենք մարտի 8-ի առիթով սիրելի լրագրողներ, հուսով եմ լավ եք։ Երևի միանգամից անցնենք հարց ու պատասխանին, հա, և ընթացքում եթե ինչ-որ բաներ լինի մեկնաբանելու, կմեկնաբանենք, շնորհակալություն։ Խնդրեմ, Ռուզանա Ստեփանյան, Ազատություն ռադիոկայան։ Թեև Լուսավոր Հայաստանը չի մասնակցում Քարոզարշավի գործընթացին, այնուամենայնիվ ցանկանայի ձեր գնահատականը հնչեցնեիք եւ ԱՅՈ-ի եւ հայրենիքություն ոչի Քարոզարշավին, արդեն մեկ ամսից էլ ավելի քիչ ժամանակ կեմնացել հանրակրվեին, դուք տեսնում եք, որ որոշակի վտանգներ կամ հնարավորություններ, որ կարող է ԱՅՈ-ի հանրակրվեին չկայանալ, թե կարծում եք, որ այնքան մեծ է հեղինակությունը իշխանության, որ այնուամենայնիվ մեծամասնությունը ԱՅՈ-ի ասել այդ սահմանադրական փոփոխություններին, և նաև տեսնում եք որոշակի խախտումներ ԱՅՈ-ի շտաբի կողմից, ինչի մասին հազանգում են նաև ոչի կողմնակիցները։ Քանի որ մենք մեր դիրքորոշումը ասուրիսի միջոցով հայտարել ենք, դրանից հետո ասել ենք, որ երբ որ Քարոզարշավը սկսվի, չենք մեկնաբանելու և ընդհանրապես չենք մտնելու քարոզչության մեջ, հետեւաբար որևէ կերպ չեմ կարող մեկնաբանել, թե ինչ վտանգ կա կամ վտանգ կա թե չէ։ Ուղղակի մենք մեկ-մեկ արձագանքում ենք մեզ ուղված տարատեսակ լուրերին, ինչ-որ նյութ կար հրապարակված ինչ-որ շտաբի վրա, որտեղ գրված էր ԼՀԿ և գանգ էր նկարած, դա ցանցերում տարածվել էր և հույս ունեմ, որ այդ նյութը հանել են, ուրիշ որևէ ձևով որևէ բանի չենք մասնակցում, այսինքն ԱՅՈ-ի շտաբ էր, որի վրա ԲՀԿ, ԼՀԿ գանգ էր նկարած, բաներ, պլակատ էր էլի, ինձ կապվեց Սուրենը Պապիկյան, ասեց, որ իրենք կապ չունեն, բայց կհետևեն, տեսնեն ով ա դրել, հանեն, այդքան բան, ուրիշ որևէ ձևով, որևէ կեր, որևէ բանի մեջ ներառված չենք և չենք կարող մեկնաբանել։ Դե չենք հետևում, որ խախտում արձանագրենք, այսինքն մենք պաշտոնական կողմ չենք գրանցված ԿՀ-ում և քանի որ չենք հետևում, խախտումներն էլ չենք կարող արձանագրել, որտեղ տեսնեմ ես խախտումները, չգիտեմ։ Ես կարծում եմ չկայանալու որևէ տարբերակ չկա, լինելու է, հանձնաժողովները ձևավորված են, բոլորս գիտենք, տեղամասերը ձևավորված, ինչ կլինի դրարդյունքում չեմ կարող, չլսեցի, չեմ կարող ասել, Ռուզաննա ջան, կարծում եմ, որ խնդիր չպիտի լինի, որովհետև ինչ-որ խնդիր չկա դրա հետ կապված, մարդիկ բնականաբար վստահում են իշխանությանը, հետևաբար այդ առումով ես խնդիր չեմ տեսնում։